Բարեկամներս, այսօրվա ուղերձը 44:10-ն է։ Նրանք չխոնարհեցան մինչև այսօրը և չվախեցան և չգնացին իմ օրենքովն ու կանոններովը, որոնց ես դրել եմ ձեր առաջին և ձեր հայրերի առաջին։ Նրանք գերության մեջ ընկան։ Ձեր կարծիքով ի՞նչ կպատահի այն քրիստոնյայի հետ, որը չի կարդում Աստվածաշունչը և չի աղոթում։ Վերադարձեք Աստծո մոտ, այլապես Աստված ձեզ չի լսի։ Հիսուսն ասաց. «Ով որ իմ պատվիրանքներն ունի և նրանց պահում է, նա է ինձ սիրողը, և ինձ սիրողն իմ Հորիցը կսիրվի, և ես կսիրեմ նրան և ինձ կհայտնեմ նրան»։ Աղոթենք. Հայր, մենք հիմա աղոթում ենք և կանչում ենք քեզ։ Եվ մենք չարին ասում ենք. «Հեռացիր, նահանջիր, քանի որ դու չես պատկանում այս տեղին։ Թող քո բոլոր ցավերն ու հիվանդությունները վերանան Հիսուսի անունով։ Դուրս արի բոլոր չարիքներ։ Ամեն»։